առաջարկում եմ կուրսով հավաքվենք ու գանք ձեր տուն հյուր։ Գայանչիկ, մեր կուրսը որոշել է գնա պապային հյուր։ Դե ասա այն կարիշի սրտում ինչ վարդ մանուշակ բացվեց։ Այս կուրսեցիներդ քեզ հյուր են գալիս ու մենք չգիտենք դրա մասին։ Նրանք էստեղ չեն գա, ես կվարտալ բամ ապրում։ Գնում ենք արտակենց տուն, թարցնել է անտեղ լինելու, իսկ ես հագնելու բան չունեմ։ Ես համալսարանում օրինակ հաղթում կանեմ, ինձ ընտեղից կտանեմ։ Դեմ 3-4 օր չեմ երևա։ Հա։ Իսկ ինչ օրինակ հաղթում ես ուզում անել։ Իվան կմտածեմ։ Պատասխանի, պատասխանի։ Մարդը քեն։ Մի 2 րոպեից քիչնի։ Կսկսենք իրար քաշ քշել։ Բոլորը այդ կֆիքսեն, կգաք ինձ կհավաքեք կտանեք, եղավ։ Ծեծելու է։ Չէ, ի՞նչ ծեծելի։ Քեզ խփեմ։ Արտակարգ, Արտակ։ Երեքշաբթի օրը Armenia TV-ի եթերում։